Բարև ցերելի աշակերտ։ Կրկին հանդիպեցինք հայոց եկեղեցու պատմության առարգայի շրջանակներում։ Այսօր ուսումնասիրենք մի շատ հետաքրքիր թեմա՝ հայ առաքելական եկեղեցին 16-17-րդ դարերում եւ նշանավոր Կաթողոս Մովսես Տաթեվացի։ Ցերելի աշակերտ, դու արդեն գիտես, որ 1441 թվականին Մայր աթորը տեղափոխվեց Էջմիածին։ Եվ հայոց քահողոկները ջանք չէին խնայում, որպեսզի վերաշինեն, վերակառուցեն Մայր Աթոռը եւ հոգեոր կյանքը։ Սակայն այժմանակաշրջանում Հայաստանը գտնվում էր թուրք-պարսկական տիրապետության տակ եւ անընդհատ մղվող պատերազմների հետևանքով երկիրը գտնվում էր ծանր վիճակում։ Հարատեւ պատերազմներն ու տնտեսական կյանքի անկումը արտագաղթներն ու բռնագաղթերը Կաթոլիկ հարուզիչների գործունեությունը շատ բացասաբար էին ազդել երկրի եւ եկեղեցու վրա։ Փակվել էին ուսումնական հաստատությունները եւ կանգեր առել հոգեոր կյանքը։ Սելի արշակերտ Մայրաթորը եւս սկսում էր իր ժողովրդի ճակատագիրը։ Այսինքն, ինչպես հայ ժողովրդի վիճակներ բավական ծանր, այնպես էլ Մայր Աթորի վիճակը։ Երբ որբեսի հայ կաթողոսները կարողանան կառավարել, կազմակերպել Եկեղեցու գործերը նրանք իրենց նշանակում էին աթորակից կաթողոսներ, որոնց թիվը կարող էր լինել 3-ից 4։ Սակայն այս գործընթացը ուներ նաև իր բացասական հետևանքները, քանզի այս աթորակից կաթողոսները չեն ընתարկվում ամենայն հայոց կաթողոսին։ Անմխիթար վիճակում էին գտնում նաև Գանձասարի եւ Աղթամարի կաթողոսությունները, Կոստանդնուպոսի եւ Երուսաղեմի պատրիարքությունները, որոնք իևս ընתարկվում էին հալածանքներին։ Ելաշակերտ այնու ամենայնիվ այս ցաներ իրավիճակի հետ միաժամանակ հայկական մշակույթը սկսեց զարգացում ապրել։ Այս ամենը տեղի էր ունենում հայկական գաղթավայրերում։ Դուք համաշխարհային պատմությունից գիտեք, որ տպագրության գյուտը իհայտ եկավ Գերմանիայում եւ հետագայում տարածվեց աշխարով մեկ։ 1512 թվականին Վենետիկ քաղաքում Հակոբ Մեղապարտի կողմից հրատարակվեց հայ տպագրության առաջնակը՝ ուրփատագիրքը։ Հետագայում Հակոբ Մեղապարտը եւս շառնակեց մի շարք աշխարհիկ եւ կրոնական թեմաներով գրքերի տպագրությունը։ Հետագայում Հակոբ Մեղապարտի գործը շառնակեց ազատագրական պայքարի վառ ներկայացուցիչ Աբգարդը Պիր թոխատեցին։ Նա ամենայն հայոց կաթողոսի պատվիրով 1565 թվականին Վենետիկում տպագրում է Օրացույց եւ Սաղմոսարան գրքերը։ Հետագայում նա տեղափոխում է Կոստանդնոպոլիս Որքս բնավորվում է հայկական տպագրությունը։ Հայկական տպագրությունը Օսմանյան կայսրությունում երկրորդն էր հյառաներից հետո։ Սելի աշակեր 16-րդ դարի վերջին հայ հոգևոր մշակութային կյանքը մի փոքր բարելավում էր, սակայն վրա հասավ հերթական աղետը՝ նորից սկսվեցին թուրք-պարսկական պատերազմները, եւ Պարսկաստանի շահ Աբաս առաջինը կազմակերպեց հայերի բռնագաղթը։ Արատյան դաշտի, Շիրակից, Հարագից շրջաններից մոտ 300.000 եւ ավել հայ բնակչություն տեղահանվեց եւ բռնի գերពով տեղափոխվեց Պարսկաստանի խորքերը։ Ավերվեցին բազմաթիվ գյուղեր, քաղաքներ, փակվեցին տարբեր կրթական հաստատություններ։ Այս ամենը մեծ վնաս հասցրեց հայ ժողովրդին։ Շահաբասի նպատակ էր դրել նույնիսկ տեղափոխել Էջմիածնի վանքը։ Սակայն հայ հոգևորականները եւ մտավորականները բողոքի իրենց ցայնը բարձրացեցին եւ Շահ Աբասը հրաժարվեց Սպահան տեղափոխել Մայր Աթոռը։ Այնուամենայնիվ այնտեղ տեղափոխվեց նաեւ Կաթողոսը եւ Գրիգոր Լուսավորչի աճը։ Սելի աշակերտ, որտեși հայերը մնաց Սպահանում, Պարսկաստանում եւ ճարտագաղթեն, Շահ Աբասը թույլատրեց հայերին կազմակերպել իրենց հոգևոր մշակութային կյանքը։ Նոր Ժուղա քաղաքում հայերը կառուցեցին եկեղեցիներ, բացեցին դպրոցներ, ամենանշանավոր եկեղեցին՝ Սուրբ Ամենափրկիչ եկեղեցին, որը մինչև օրս էլ գործում է։ Սա լի աշակերտ 17-րդ դարում հետս հետե հայ եկեղեցու վիճակը գնալով սկսեց բարելավել, եւ այդ գործուն շատ կարեւոր եւ մեծ նշանակություն ունեցավ Նոր Կաթողոս Մովսես Տաթեվացու գործունեությունը։ Մովսես Տաթևացի կաթողոսը հայոց եկեղեցու եւ ժողովրդի պատմության ամենակարևոր դեմքերից է։ Ծնվել է Սյունիքի Խոտանան գյուղում։ 1613 թվականին հաստատվում է Տաթև վանքում, ապա հիմնադրում բազմաթիվ դպրոցներ, bâtում եւ վերաբ bâtում վանքեր, կառուցում եւ վերակառուցում եկեղեցիներ։ Նրա օրոք վերաբ bâtվեցին Հովանավանքի, Սաղմոնսավանքի դպրոցները։ Մովսես Տաթևացին 1629 թվականին ընտրվեց ամենայն հայոց կաթողոս եւ շահաբասի կողմից թույլտվություն ստացավ վերաշինելու վերակառուցելու Էջմիածինը։ Կառուցվեց Էջմիածնի վանքի գմբեթը, վեհարանի շենքը։ Բացի դրանից լայն շինարական աշխատանքներ տարվեցին 12/1։ Մովսես Տաթևացի կաթողոսը նաեւ վերականգնեց ամենայն հայոց կաթողոսների միանձնյա իշխանությունը։ Այսպես ով ամրապնծեց հայ կաթողոսական աթորը։ Այսպես սիրելի աշակերտ, ամփոփելով այսօրվա թեման կարող ենք նշել, որ ճիշտ է հառակելական եկեղեցին գտնում էր բարդ իրավիճակում, սակայն այն ու ամենայնիվ կարողանում էր կազմակերպել հայերի հոգևոր մշակութային գործը։ Եվ դրա վառ ապացույցը 1512 թվականին վենետիկում լույս տեսած ուրբատագիրքն է տente դե այսօրվա համար պատրաստել է այս քանը կհանդիպենք